Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, ով ա։ Աջ քաշի կանգնի կտենաս ով ա։ Մենչ ջան, Ան, Քրիստ, հո ձեր տներին էդ լոսի հրդեհները չեն հասել։ Չէ, չի հասել։ Հենա բախտներդ բերել ա, էլ։ Հենց էդ ա, որ բախտներս չի բերել, աղաս։ Ով ասեց, իմ բախտը բերեց, ավտոս վառվեց։ Լավա մեջը չես եղել։ Այ տուպոյ մեջն են եղել։ Լավ, մի հատ հանգստացեք, մի հատ համբերեք, տեսնենք մենչը ինչի համար է զանգել։ Կարող եմ Մեքսիկայով ուզում ես մեզ Ամերիկա տանես։ Չէ, ինչի Մեքսիկայով, լավ էլ ուղիղ։ Բա ինչ առիթ ա որ։ Ծնունդ ա։ Ո՞ր ծնունդն ա։ Full House-ի։ Full House-ը 10 տարեկան ա, իսկ մենք մինչև հիմա ոչ մի բան դեռ չենք արել։ Բա ամոթ չի։ Բա ամոթ ա, բա ինչ ա։ Ասենք նրանք էլ որտեղ ենք նշում, ոնց ենք նշում։ Ուրեմն մայիսի 4-ին հավաքում ենք Լոս Անջելեսում ու մի հատ մեծ հոբելյանական ներկայացում ենք անում, Բայց ինչի հենց Լոսում։ որտեղ Full House-ի առաջին համերգը եղել ա հենց Լոս Անջելեսում։ Հա ինչ կասեմ։ Շատ լավ ա։ Կանգնես գամ Թրամփին կտենամ, ընտրություններից հետո չեմ տեսել, չեմ շնորհավորել։ Ամոթ էլ ա։ Լա մի րոպե էլի։ Բա Հայաստանում չեն ասի ջգողություն եք տենում։ Ես Հայաստանի համար էլ եմ լավ բան մտածել։ Ինչ ես մտածել։ Կարող ես մեզ Full House-ի 10-րդ եթերաշրջան անես։ Առանց էդ էլ բոլորը դրա մասին են խոսում։ Չէ, ավելի լավ բան եմ մտածել։ Դե գոնե ասա տենանք ինչա, որ սցենարը սկսենք գրելը։ Գոքոր դուք սկսեք, ես հետո կասեմ։ Հիմա մի քիչ զբաղված եմ, հետո կխոսանք։ Okay, bye։ Վայ քարա։ Փաստորեն պետքա թրաշվեմ ու բեղ պահեմ։ Full House-ցիները վերադառնում են։ Մայիսի 4-ին Լոս Անջելեսում տեղի կունենա երկար սպասված ամբողջովին նոր Full House շոու ներկայացումը։ Տոմսերի համար զանգահարեք նշված հեռախոսահամարներով կամ այցելեք ticketmicket.com կայք։